էլի տեսնում ես, դրանդենը հերթին, այ։ Դե չմտնեն խառնեն, երևի։ Վաղուց եք սպասում։ Նոր եկանք, ճիշտ է, բայց դες բան չէի տեսել, որ հետ լիներ, չգիտեմ։ Այսօր առավոտյան ժամը 11-ի սահմաններում Էրեբունի մասիվի 178 դպրոցի դիմաց բնակիչների կուտակումներ էին։ 89 համարի երթուղային տաքսիներով մարդկանց բերում էին ընտրատեղամաս, հետևում, թե ինչպես են նրանք գալիս և գնում։ Մարդ է բերել, այ բալա։ Ո՞ւմ եք բերել, ինչի համար։ Ժողովուրդ ենք բերել։ Ո՞ւմ համար, ո՞վ է խնդրել։ Խնդրելու բան չկա, սովորական եկել ենք ընտրելու։ Հա, բայց ինչի եք, ինչի առանձին երթուղայինը ձեզ բերում։ Չհասկացա, տղայիս երթուղայինն ա, ամոթ ա, որ իմ տղան մեզ բերի։ Չէ, բայց մենք կտրված տեղ ենք ապրում, ոտքով գայինք այդքան ճանապարհը։ Հենց այնպես բարեգործական բերել է երթուղայինը։ Այո, այո։ Ու քանի հոգի է բերել այդպես։ Չգիտենք, այդ ու չենք հաշվել։ Դե ձեր տղայինն ա, կիմանաք։ Հետո ինչ որ իմ տղային է սա, ես պետք է հաշվեք ինչ ա։ Դուք գիտեք քանի հոգի եք բերել ընդհանուր, կամ բերել։ Ստաց են եղել, հիմա ու չեմ հաշվել մեջ։ Մի անգամ եք գալու։ Դե, մի անգամ եկել եմ, երեք չի։ Էլի ուզում եմ ասեմ, ձեր գծից մարդ գալու է։ Կարող է։ Եթե գան էլ, երևի ոտքով կգան, արդեն ծերերին ա բերել, այդքան տեղ չունեն։ Հիմարը։ Ո՞վ եք դուք, հələ մի հատ ասեք։ Անունը տասա հələ։ Վարդան։ Եղավ Վարդան։ Դեպքի առթիվ դիմել ենք ոստիկանություն։ Բռնել են տալը, նստեք։ Ապեք հետ են նկարում։